Սիրելի ընկերներ, վաղում ենք կարևոր միջոցառում ունենք, այդ կարևոր միջոցառմանը պետք է ներկայանալ 100 պատշաճի։ Ես հիմա փորձում եմ մաշկս բերել կարգի, որպեսզի վաղը կարողանամ իմ ողջ մայքով ներկա լինել այդ միջոցառմանը։ Այս պահին ուրեմն ես մաշել եմ դեմքս, եւ հիմա առանց այս շարքից այս կրեմը կքսեմ, որը որ նախատեսված է դեմքի էլաստիկության կնճառների հարթեցման ուսումնման համար, եւ արդեն իսկ կդնեմ այս պատճը օկեանոս շարքի, որը իր հերթին նաեւ ձգելու է վերածնելու այս մուգ շրջանակները, եւ սա էլ իր մեջ բառնակում է ծովային կանաչ ջերի մորներ։ Երկու միջոցները դարձել են իմ դիմահարդարման մաշկի դիմակի մեջ ամենակարևոր ատրիբուտները։ Այս պահին ես նրանք կօգտագործեմ, որից հետո ինչ որ կանեմ, արդեն աստիճանագրելը մերսող շարժումներով կտարածեմ դեմքի վրա, որպեսզի կարողանա ներծծվի։ Այս կրեմը կարող ենք նաեւ դեկորտեյի ուզի հատված վրա էլ օգտագործենք, որպեսզի կրեմը լավ ներծծի ու դա ցանկալի արդյունք, մենք պետք է մերսող շարժումներ անենք։ Ուրեմն տեսեք, հա այսպես պետք է տարածենք, որպեսզի մյուսի դեմքից հետ կապված ուզում եմ դեսեք կիսել մի շատ կարևոր ինֆորմացիա։ Խնդրում եմ ուշադիր նայեք, որպեսզի կտեսնեք մի քանի հետք էլ էստեղ, թե ինչ տեսքով է դեմքից միջև այս հետքերը։ Ես նկար կգցեմ, որպեսզի դուք տեսնեք։ Ուզում եմ ասել, որ ընդամենը 2 օր առավոտյան եւ երեկոյան ես օգտագործել եմ մավարտիլինը, ահա այս կրեմը, որի արտիկուլը 079912-ն է։ 2 օր առավոտյան երեկոյան մաքուր մաշկից կսել եմ մավարտիլինը, մաշկս փոխվել է եւ ամբողջ ցանավորումը, որը որ կար մաշկից վրա, վերացել եմ։ Տեսեք, ընդհանրապես մնացել են հետքերը։ Հետքերի համար ես որոշել եմ եւս մի փորձարկում կատարեմ եւ օգտագործեմ իր մալարտին, այսինքն շաուրակեմ ես կսել այս կրեմը, միջով որ հետքը կանցնի, ինչպես նաեւ շատ լավ փոխված արդեն մեթոդը սա հետքերի համար։ Մեր ABC շարքի C շարքը ես մի անգամ էլ նման խնդիր ունեցել եմ ձեռքերից հետ կապված, ու այդ շարքը բավականին լավ արդյունք է ցույց տվել։ Ինչի՞ չշաուրակեցի մալարտինը զուտ փորձելու համար, որ տեսնեմ հետքը ինքը իրանով կանցնի թե չէ, ու կարողանամ հաջորդ փորձը անել։ Մի փորձ նաթեն արեցի մալարտինը օգնիցա, իսկ ցանավորումը, որը որ շատ արտահայտիչ է, ինքը 2 օր օգտագործումից հետո մաքրվեց։ Ես արդեն այս ռանով այս կրեմի արդյունքը տեսնում եմ ու զգում եմ մաշկիս վրա, մաշկիս տեսնի տեսակ փակացել է, ներծծվել է, զգում եմ ես էլաստիկությունը։ Հիմա աչքերը արդեն տեղադրել։ Ընկերներ, այս վերջերս ինձ մի աղջիկ էր դիմել, աչքերի պատճի հետ կապված ինֆորմացիա ստանալու համար, ու ինչ նա հետաքրքիր, ինքն ինձ հարցնում է, ընդմիշտ արդյոք կվերացնի այս պատճը աչքերի տակի մերսելությունը, մեր կնճառները։ Ընկերներ, ես ուզում եմ ասել, որ ոչ մի պատճ ինքը ընդմիշտ չի վերացնելու ձեր աչքերի տակի ոչ սևությունը, ոչ վարկերը, ոչ կնճառները, դա ընդմիշտ էֆեկտի համար չի, դա համար գույություն են կրեմներ, իդեպ այս շատ շատ լավ կրեմներ ունի հենց աչքերի շուրջ մաշկի համար գույություն ունեն։ Ունենք մենք էքսպերտ շարքի Էլինա միջոցներ, որի մեջ կա հիրոնինա թթու, որը որ օգնում է որպեսի այս մաշկի կնճառները հարթեցնել, բայց այն որ պատճը կարող է ունենա օրինակ մշտականացում, ինքը մի կուրսի ինչ 60 հատ, մի ամիս դնել ու չի սակայն արդյունքը ընդմիշտ տեսնեմ, բայց նա չի կարող լինի։ Դրա համար եթե դուք օրինակ ինչ որ առիթ ունեք կամ ուզում եք խնամված լինել, օրինակ առավոտյան խնամված լինեք, երեկոյան ես պատճը դրեք, առավոտյան 10 րոպե դեր ժամանակ հատկացրեք ձեր խնամքին, ելի դրեք, ու արդյունքը դուք ներդրել դեր աչքերի վրա կնկատեք։ Միայն այն որ 10 րոպե, 10-15 րոպե այս պրոցեդուրային դրամադրելը դա կարող է ձեզ հաճույք պատճառի ու արդյունքը լինի գոհացուցի, ես թվում է կարելի է ժամանակ դրամադրել, ոչ միջոց մշտական էֆեկտի համար չի, ընկերներ։ Ինչ մազերից հետ կապված վաղվա համար արդեն կտեսնենք վաղը։